Իսկ ինչ կա հանուն գիտության, բաղուտ չենք զրուցել գիտուժի մեր բարեկամների հետ, ու այսօր շաբաթվա վերջին ունենք ունիկալ հնարավորություն կապ հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու զրուցել գիտուժ նախաձեռնության անդամ Տիգրան Շահվերդյանի հետ, պարոն Շահվերդյանը արդեն մեզ հետ կապ է հաստատել, դուք ինձ լսում եք Տիգրան? Այո, այո, դուք ինձ լսում եք? Շատ ուրախ եմ ձեզ կրկին մեր եթերում, ցավալիորեն տեսակապով բայց հյուրընկալելու համար. Տիգրան, մենք ահագին ժամանակ է չենք շփվել և ահագին բանել փոխվել է խոշոր հաշվով և նյութն էլ կուտակվել է գիտական ոլորտում քննարկման, բայց գամ մեր հեռուստադիտողներին ամենաշատը հետաքրքրող և վերջին շրջանում երևի ամենագիտական, ամենահայտնի տրենդը դարձած տիեզերական թեմայի մասին խոսենք, նախ տիեզերական ռազմավարության նախագծի մասին կցանկանայի, որ խոսենք, մենք արդեն ունենք արբանյակը, որը գործում է վերևում, բայց դեռ չենք հասկանում են բոլոր կայանները, որոնք պիտի կառուցվեին, լուսանկարները, որոնք պիտի ստացվեին, գործընթացները, որոնք պիտի առաջ գնային, կան, չկան, վերջին շրջանում ակտիվ խոսվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ տիեզերական ոլորտում համագործակցության մասին, բայց ամեն բան դեռ խոսքերի մակարդակի վրա է։ Իրոք ինչ-որ բան կա և ամեն ինչ գաղտնի է պահվում հաշվի առնելով ոլորտը, թե ամեն բան դեռևս հայտարարությունների մակարդակի վրա է ձեզ։ Ես ավանդական խոսակ հավանաբար երևի գաղտնի տպանակում, եթե կան նույնիսկ, երևի լավ տեղական նույնիսկ, իսկ ռազմավարության հետ կապված կարող եմ ասել, որ այդտեղ էլ շատ մանրամասն չեմ հասցրել ծանոթանալ, բայց շփվում եմ գործընկերների հետ, ովքեր այս թեմայի մեջ են, ու ակտիվ աշխատում եմ, որպեսզի համագործակցելով պետության հետ ինչ-որ առաջընթաց ապահովենք այս հարցում, մասնավորապես հենց նաև ակտիվ աշխատում եմ կա բազում տիեզերական հետազոտությունների լաբորատորիա հայ-իրանց հետ, իրանք որտեղ աշխատում են հենց արբենյակ նախագծելու, փոքր արբենյակ նախագծելու վրա, կիպսատ ֆորմատի։ Այստեղ հարցնանում է, որ այո, շատ լավ է, որ արբանյակը կա, դեռ տեղեկություն չունեմ, որ այդ արբանյակը արդեն իսկապես մերն է, այսինքն այնտեղ պետք է հասկանալ, որ տեզերական բնագավառում կա ոնց որ միջազգային ընդունված ձևաչափ, որ արբանյակը ինչ-որ երկրի կոպտասած դրոշի տակ է, հա, գործում, այս պահին արբանյակը դեռ Հայաստանի դրոշի տակ չի, այսինքն ինքը դեռ գրանցված է որպես հավանաբար իսպանական, հա, քանի որ ընկերությունը իսպանական է, և մենք հաստացի դեռ այդ պրոցեսի մեջ ենք իրեն փոխանցելու Հայաստանին, այդտեղ ոնց որ հուսով ենք, որ շուտ կլինի, բայց այստեղ շատ կարևոր է, որ սկսենք ակտիվ աշխատել, անդադ կենտրոնանանք նրա վրա, ինչ արդեն արված է, առանց այդ թեման քննարկենք, շատ կարևոր է, որպեսզի անցնենք առաջ և սկսենք անել հաջորդ քայլերը, մասնավորապես շատ կարևոր է, որպեսզի մեր մոտ զարգանան այդ հմտությունները ու կարողությունները, այդ մարդկային կապիտալը, որը կարողանա այդպիսի համակարգեր նախագծել և ստեղծել, հա, և այստեղ այդ հաջորդ քայլերը, որ ասում են, որ հաջորդ արբանյակները պետք է ոնց որ հայկական մասնագետների մասնակցությամբ ստեղծվի, այստեղ պետք է նախ ոնց որ հասկանանք ինչքանով հայկական մասնագետների կողմից կամ այդ մասնագետները կան, չկան, ինչ են կանել, որ այդ մասնագետներն առաջանան, և շատ կարևոր է նպատակ դնենք, որ ավելի շատ մեծ կտոր այդ մշակումների կատարվի Հայաստանում, և այստեղ ռազմավարությունը շատ կարևոր ոնց որ գործ պետք է անի, հա, որ ցավոք սրտի այն ռազմավարությունը, որ դրված է քննարկման, ինքը ոնց ասեմ, ոնց որ եղած պլանների ոնց հակով կարած լինի, էլի կոպիտ ասեմ, այսինքն ինչ-որ խոսակցություններ արդեն գնացել են ինչ-որ միջազգային գործընկերների հետ, ինչ-որ համագործակցություն կա, ոնց որ դրան ոնց հաթաթող մի հատ ռազմավարություն մշակված լինի, փոխանակ մտածենք, թե մեզ մեր երկրին ինչ է պետք և ինչ հաջորդ ներդրումներ պետք է անենք, որպեսզի և ենթակառուցվածքները զարգանան, և մարդկային կապիտալը զարգանա այն ուղղություններում, որոնք մենք կարծում ենք կարող ենք օգտագործել մեր երկրի կարիքների համար։ Հա, մենակ արբանյակները չեն, կա ասենք նաև ռեակտիվ շարժման ոնց որ տեխնոլոգիաների հարց, հա, կա կապի տեխնոլոգիաների հարց, կա հեռակազմման տվիչների, ասենք բաներ, տեսախցիկների կամ ռադարների տեխնոլոգիաների հարց, և էլի թեմաներ կան, որոնք հաստատ մեր երկրի համար կարևոր են ու պետք է լուրջ հարցադրումներ ներդրումները մենք կարող ենք
օգուտ ստանալ, ոնցից մի քանիսի ես համոզված եմ, որ կարող ենք, եւ ժամանակին կար աշխատանքային խումբ նախարարության եկից, որը աշխատում էր հենց ռազմավարության մշակման վրա, ցավոքսերտի անհասկանալի պատճառներով ոնց որ նախարարությունը դադարեցրեց այդ աշխատանքային խմբի գործունեությունը, բայց այդ նույն մարդիկ հիմա փորձում են ինքնուրույն ոնց որ բանանել, քննարկել, հասկանալ, թե ինչպես աշխատել նաև նախարարության հետ, որպեսզի այս ռազմավարությունը արժի հաստատ լրամշակել, հա, այն տարբերակով, որ ինքը կա, ինքը այդքան էլ ոգևորիչ չի, ու եթե ցավալի է, թե այսպես շարունակվի դա ընդունվի, հաստատ ինչ-որ սենց լարվածություն առաջանալու, հա, ասենք մասնագիտական համայնքի ու պետական մարմինների միջև, որտեղ ինչ-որ անհամատեղելի գործունեություն սկսի գնալ, բայց ես համոզված եմ, որ կարող ենք միասին աշխատել, հա, մասնավոր համայնքը եւ պետությունը, եւ որպեսզի լրամշակենք եւ շատ ավելի լավ ռազմավարություն, շատ ավելի հավակնոտ, մեր կարիքներից բխող, հա, ստանանք հաստատուղթ, որը բոլորով կարող են իրագործել։ Դիրան, ռազմավարությունը պիտի բխի մասնագիտական հանրույթի պահանջներից, թե պետության, սա էլ հասկանանք։ Պետության, իհարկե, եւ պետությունը պետք չի մենակ հասկանալ պետական մարմինները, հա, պետության կարիքներից պետք է բխի, ուղղակի պետք է նայել մի քիչ ավելի խորը, հա, ասենք ցավոք սրտի մենք ՀՊԿ աշխատանքների, տեղեկատվական փորձական աշխատանքների մասով Հայաստանում դեռ ոնց որ այդ մտածելակերպը դեռ չի ձևավորվել, հա, եւ պետական մարմինի եւ նաեւ հասարակության մեջ, որ իրան մի քիչ այլ ձև պետք է նայել, հա, չես կարող նայել որպես ասենք ինչ-որ մի հատ կոպիտա բարձստեմ, ասենք խանութ ես դրել, մեջը գումար ես դրել, հաջորդ տարի ինքս սկսում է գումար բերել, հա, այդտեղ կան նաեւ ցանցային էֆեկտներ, ասենք կարող է այս մի ընկերության մեջ ներդնես, ինքը մեծ ռիսկային ինչ-որ գործունեությամբ զբաղվի, վաղը նույնիսկ ստացվի, որտեղ ռիսկերը մեծ են, ինքը փակվի, բայց այդ մասնագետները գնան այլտեղ սկսեն աշխատել, եւ արդեն են ներդրումը, որ դու կատարել ես այդ մասնագետների կայացման մեջ, սկսի դու այլտեղ արժեք տալ, եւ հետո որ դու այդ արժեքից օգուտ քաղես որպես պետություն, դա չի կոեն նախորդ գումարների հետևանքով ա տեղի ունեցել, այս կապերը իրանք բարդ են, ու ըստեղ մի քիչ ավելի խորը կամ այլ մեթոդներ պետք է կիրառել, հա, որպեսզի կարողանաս գնահատես այդ էֆեկտները։ Հիմա այստեղ հարցին վերադառնալով, այո, պետք է տեղի ունենա հենց պետական կարիքներից, ուղղակի մասնավորում կան, եւ մասնավորը այստեղ նա գտնեմ ոչ միայն շահույթ հետապնդող կազմակերպությունը, նաեւ շահույթ չհետապնդող կազմակերպություններ, ասենք համազգաներ, կան, բայց ցանկ ստացվում է իրենք պետական են, հա, հանրային կառույցներ, համալսարաններ, ինստիտուտներ, կան մասնավոր շահույթ չհետապնդող կազմակերպություններ, հա, որոնք էլ այդ նկարի մեջ են, որոնց այդ մասնագետների ինչ որ խումբ կա, էլի կան նաև անհատներ, հա, օրինակ մենք ունենք մարդիկ, որոնք մեծ փորձ ունեն աշխատում տարբեր կառույցներում, հենց բնակավարի մեջ, որոնք տարբեր ձև կամ կապված են Հայաստանի հետ կամ Հայաստանում են, հա, որոնց հետ կարելի է միասին այդ գիտելիքը կիրառել, որպեսզի վերհանենք նաև ողջությունները նաև կարան արդյունք կան Հայաստանի համար, ու դրանք ամրագրենք ռազմավարության մեջ, եւ այդտեղ ներդնենք մեր ժամանակը, մեր ռեսուրսները, որպեսզի մաքսիմալ արդյունք ստանանք։ Ոչ միայն հարկերի տեսքով, ես այդտեղ շատ կարևոր է, էլի, որտեվ հաճախ մենք բարձր տեխնոլոգիական բնագավառին վերաբերում ենք որպես սենց, ինչ ասեմ, հատ կոպիտ ասեմ, հա, ոնց որ կովա, որին կթում ենք, հա, այսինքն ինքը բարձր հարկեր ա տալ։ Դա ոնց որ, այո, այդ հարկերը դրական են, դա շատ կարևոր է, բայց եթե մնում ես մենակ այդ գաղափարի մեջ, ինքը շատ ավելի քիչ արդյունավետ է, քան նայես նաև այն արդյունքին, որը վերջում քո նայ պետական մարմինները եւ մասնավորը կարող է գնել, հա, այդ ընկերությունները։ Այդ տեսանկյունից եթե նայես, դու մի կողմից եւ տնտեսությունը զարգացնում ես նրանով, որ քո կոմոդ գնողը գրում ա գտնվում գնում ա եղած կազմակերպություններից, եւ արժեքն ա ստանում, եւ այդ հարկերն են ունեցում պետական բյուջե։ Այսինքն շատ կարևոր է, որպեսզի պետական պատվերի տեսանկյունից նայենք սա։ Տիգրան, հիմա դառնանք գիտական ու տեխնոլոգիական արդիականացման գործընթացին, որը կդիտարկեի առաջին հերթին միջազգային փորձի շրջանակներում, տեսեք,
թեպետ Թայվանը աշխարհաքաղաքական, ինչու եմ ես համեմատականները բերում, որ մեր հեռուստադիտողներն էլ հասկանան, որ չափը չի պետության, պետության ծավալը, դրա մեծությունը, քառակուսի կիլոմետրաժը չի, որ որոշվում է երկրի տեխնոլոգիական զարգացվածության մակարդակը։ Դիվանագիտությունն ու քաղաքականությունն է, որ կարող է անգամ աննշան փոքր պետությունը դարձնել տեխնոլոգիական կենտրոն։ Եթե չեմ սխալվում, աշխարհի միկրոչիպերի 65%-ը, եթե չեմ սխալվում, մինչև վերջերս արտադրվում էր Թայվանի տարածքում, այսինքն Թայվանը իր չափսերով այդքան փոքր, բայց կարողանում էր աշխարհին 65%-ը բավարարել միկրոչիպերի արտադրության։ Եվ որոշակյորեն իհարկե Չինաստան են տեղափոխել արտադրությունները հաշվի առնելով հզորությունների նվազման, մարդուժի նվազությունը։ Սակայն այս նույն գիտության տեխնոլոգիական արդիականացման զարգացման հիմքով է, որ նույն, օրինակ, Թայվանը հասել է նման հաջողություններ։ Այո, աշխարհակաղակականը դնենք մի կողմ, Ամերիկայի եւ Չինաստանի արճակատումը այդ կղզում դնենք մի կողմ, բայց իրենք գիտության ու տեխնոլոգիայի տեխնոլոգիաների զարգացման ու արդիականացման միջոցով է արդյոք որ հասել են նման արդյունքների ու այսօր ամենաբարձր հնան ունեն աշխարհում, գոնե թե տարածաշրջանային երկրների շրջան։ Ես եկ ակնհայտ է, որ չես կարող այդպեսի բարդ տեխնոլոգիական արտադրություններ լաբորատորիաներ ստեղծել, եթե դու ներդրում չես կատարել քո գիտական պոտենցիալի զարգացման մեջ, մարդկային կապիտալի զարգացման մեջ։ Ես Թայվանի կոնկրետ պատմությունը չգիտեմ, թե իրենք ինչ փայլերով են դա արել, հավանաբար այդտեղ հաստատ նաեւ ունեցել միջազգային ներդրումներ, հավանաբար նաեւ Ամերիկայի կողմից, հա, բայց դա չես կարող ասես, որ միակ ոնց որ դրսից եկել են, քեզ որոշել են, որ սարքել են սենց գիտական տեխնոլոգիական ոնց որ գերհսկա ու այդպես է բախտները բերել, հա, այդտեղ հաստատ ներսում եղած մարդիկ իրենք որպես ռոբոտ որոշել են, որ իրենք բանն են, կարիք ունեն հզորանալու և դառնալու ոնց որ կարևոր աշխարհի համար, հա, այսինքն բացին այն ձեր իրենց կյանքի որակն է բարելավել, իրենք սկսել են իրենց պետական խնդիրները լուծել, հա, հաստատ տեսնում ենք ինչքան հագեցած նաև բանակ ունեն, բարձ նաև մարտական օգնությամբ, բայց իրենց մոտ են ինչ որ ստեկուզ, նույն ասենք չիպերներն են, հա, ինչ օգտագործում այդ տեխնոլոգիաների պաշտպանական։ Բայց այդ մարտիկ որոշել են, որ մենք պետք է եւ զորանանք մեր կարիքները եւ նաեւ աշխարհի համար դառնանք արժեք տվող երկիր։ Այլապես մենք փոխք ունենք ոնց որ մեծ մարտահամակում Չինաստան, որի համար մենք իրամասն ենք, հա, մենք մի օր ինքը եթե որոշեց գա ոնց որ այդ հարցը ուժով լուծել, մենք չենք կարող ունենալ դիմագրավ։ Հիմա նույն ձևի նմանատիպ ինչ որ հարցերի նաև մենք ենք փախվում, հա, հիմա կարող ունենք կոնֆիգուրացիան չի, հա, ասենք այդտեղ այդտեղներ ոնց որ ֆինանսիկ են ապրում, հա, ուղղակի տարբեր հարաբերական շրջանակներում։ Այդ դեպքում մի քիչ ուրիշ է ու նաև ավելի մեծ վտանգ կա տենց ֆիզիկական ոչնչացման, հա, այսինքն անհամատեղելի ոնց որ հաճախ երևում է, որ անհամատեղելի են, եթե ասենք հարևանը որոշի, որ հարիս այս տարածքը պետք է ընգրավի։ Նույն խնդիրը մենք պետք է հասկանանք, դնենք, որ մենք բացի գիտական տեխնոլոգիան արդիականության, որը առաջին հերթին բերելու է նորարարությունների, հա, և մեր ռեսուրսների ավելի արդյունավետ կառավարման, որտեվ հարցը նրանում չի, որ ինչ-որ նոր բան պետք է անենք, չէ, եղած ամեն ինչը պետք է արդյունավետ, ավելի արդյունավետ դարձնենք, արտադրողականությունը բարձրացնենք, հա, և նաև կարողանանք այդ ամեն ինչը արտահանել դուրս, մյուսներին ոնց որ արժեք տալ, որպեսզի մեզ արժևոր է։ Այլապես մենք դնելու ենք ոնց որ խաղակար, այսինքն մենք չենք կարողանալ ինքներս մեր ճակատագիրը մաքսիմալ չկնայ վրա կառավարել։ Հիմա այս ամեն ինչի մեջ մեր երկրում ասենք տեսնում ենք, որ ամենամեծ խնդիրը ես տեսնում եմ, որ ասենք ինչքան էլ խոսում ենք ասենք տեղեկատվական տեխնոլոգիաների ռազմավարական նշանակության մասին, դարձել, հա, այդ էլի աջակցությունը տեղեկատվական տեխնոլոգիաների երկարաձգվեց ու այդ ոնց որ շատ դրական է, բայց սրանք կան ավելի բարձր մակարդակի համակարգային կոնցեպտուալ խնդիրներ, որը այս ամեն ինչը դրական է, բայց մեկը չի բերում այն էֆեկտների, որ կուզենայինք ոնց որ ասենք Թայվանի մոտ եղել տեսնել, հա, օրինակ բացակայումը մեր մոտ գրեթե պետական պատվերի ընդհանուր համակարգ եւ գաղափար, հա, նույնիսկ պետական գործիչները դուր խոսում ես, չկա այդ մտածելը, չկա այդ հասկացությունը, որ շատերի մոտ էլի, որ դա անհրաժեշտ պայմանը, չես կարող առանց դրա, այսինքն պետք է ձևավորել մեր պետական կարիքների ինչ որ վերհանման համակարգ, որը կարող է հասկանա, թե մեր պետական մարմինները, մեր պետությունը ինչ կարիքներ ունի, մեր տնտեսությունը,
եւ դրանք ձևավորվեն ինչ որ խնդիրների գիտահետազոտական փորձակոնստրուկտիվական ձևով եւ արվեն եւ գիտական հանրությանը եւ մասնավոր հանրությանը, որպեսզի դրան համար լուծումներ ստանան։ Հիմա դրա ինչ որ ես նախատիպեր ունենք, հա, չկա, հա, ունենք մեր գիտության կոմիտեի մեջ, որը նախարարության մեջ է, ԿԳՄՍ նախարարության մեջ է, իրանք հիմնականում ապահովում են ֆունդամենտալ հետազոտությունների ոնց որ պատվերով, հա, որի արդյունքը գիտելիքն է, բայց ասենք իրարական արդյունք տվող ծրագրերը իրանք մոտ բավական փոքր մաս են կարող, այնպես չի որ չեն կարող ավելին անել, բայց էլի խնդիրը վերանելու հարց կա, այսինքն գտնվելով մի ուրիշ նախարարության մեջ որպես պատկան մարմին առանձին այդ մակարդակից վերանել պետական խնդիրները շատ բարդ է, որտեղ դու ոնց որ իրավասություն չունես գնաս ինչ-որ մեկին ստիպես, որպեսզի քեզ խնդիրներ տա, մաքսիմում կարաս հարցում ուղարկես, որն էլ գիտես ոնց պատասխանեն, կամ էլ տենց ինչ-որ գրություն կուղարկեն ու կմոռանա, հա, կամ մյուս մարմինը, որը գտնվում է պետանախարության մեջ, հա, ռազմաշտամբելիության կոմիտե, որի հետ կապված խնդիրները բազմիցս ասել են, ինքը գրեթե կարելի ասել չի գող, հա, նախագահ չուներ բարի, անցած տարվա բյուջեն մոտ 25% նա իրագործել, թե ինչ, այսինքն 4-6 միլիարդից, եթե ճիշտ եմ հիշում, մոտ 1-2 նա ախսովել, այս տարի արդեն կրճատումներ են եղել, հա, իրանց 5-2 միլիոն դրամից արդեն 700 միլիոն դրամ երկու կառավարության որոշումով վերաբաշխում են արել, հենց բանը գիտահետազոտական փորձակոստրուկտիվական ծրագրից, հա, վերաբաշխել, այսինքն հաշվի չառած, որ 5 միլիարդը արդեն ծծանել է, հա, որ ընդհանուր մեր ՀՊԿ-ը ոնց որ ծախսերի մեջ պետության ինքը մոտ 20% նա թե 16%, որը աբսուրդ է, աշխարհում այդ քի բան չկա, ընդհանուր ՀՊԿ-ի ծախսերի մեջ, ասենք այմես հզոր պետությունն է, մի հատ իրակշիռ մասա կազմում, իրարականը, այլ չեմ խոսում պաշտպանականը, հա, երեք այդ միջալոց մի հատ հետաքրքիր հարուսակ էի գտել, շատ լավ թվեր են կարող տեսնել, թե պաշտպանականը ընդհանուր ՀՊԿ-ի մեջ միշտ տոկոս է կազմում, մեր մոտ դա ոնց որ շատ ծածկալի չի ապրել, իսկ հիմա կառուցվածքային ոնց որ խնդիրը կա, այսինքն նա խնդիրը չի դրվում, որ պետք է պատվեր ձևավորել, որպեսզի հասկանալնի, որ եղած կառուցվածքը չի կարողանում այդ խնդիրը կատարել, հա, եթե դու ունես երկու ոնց որ պատկան մարմին, որոնք ոչ թե նախարարության մակարդակում են, նախարարության մեջ են, նախարարության տակ առանձին մարմին են, այդ նշանակում է դու այս հարցին չես վերաբերում որպես կարևոր հարց, նշանակում է դա կամար ռազմավարական նշանակություն չունի, ինչքան էլ ուզում ես ասա մեծ ավելացումներ են գարե բյուջեին, բայց այդ բյուջեն ինչի է ծախսում, որպեսզի արդյունք տա երկրի համար, իսկ այդ խնդիրը ոնց է ձևավորվելու, կամ այլ բան ասեմ, հա, եթե մենք ունենք գիտական կոմիտե, ունենք ռազմավարության կոմիտե, բայց օրինակ ենթադրենք ագրոտեխնոլոգիաների համար ո՞վ է պատասխանը, ո՞վ պետք է խթանի Հայաստանում ագրոտեխնոլոգիաների զարգացումը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, բայց գլատեսյան համար պատասխանատու այկանում կայ նախարարություն, չէ՞, մայ մյուս կոմիտե կարանք ասենք տեխնոլոգիաների համար էլ պատասխանատունը բտա նախարարություն, հիմա կամ պետք է ինչ-որ ձև որոշվի, թե ոնց են այս նախարարությունները իրար հետ աշխատում արդյունավետ կերպ, կամ պետք է ինչ-որ մարմին ստեղծվի, որը վերա նախարարություններից, որը կարողանա համակարգի նախարարությունների հետ միասին այդ գործունեությունը, ասենք կառավարությանը կից, եւ աշխարհում շատ այդպես փորձեր կա, ասենք կան բանի գիտական խորհրդի, կա գիտահետազոտական խորհրդի եւ փորձակոնստրուկտիվ գիտահետազոտական փորձակոնստրուկտիվական խորհրդի, կամ գիտության եւ նորարարության խորհրդերի, ոչ տարբեր աններ են դրում տարբեր ֆունկցիաներով, բայց կա այդպիսի ոնց որ մոդել, հիմա մոդելներ, հա, հիմա այս կոնկրետ չեմ ուզում ասեմ, որ նա դեռ հարցական է թե որը, բայց նույնիսկ խնդիրը չենք տեսնում, որ դրված է, հա, որ պետքա պետական ՀՊԿ պատվերը լինի, առանց դրա մենք չունենք ապակա, էլի չունենք որևէ շանս դիմակայելու, ինչքան ուզում ես դրսից օգնեն, այդ օգնությունը ուրիշի որոշումով է, հա, այսինքն մի օր կա, մի օր չկա, մենք մեր ինքնուրույնությունը չենք ապահովում այսօրվա այս նորարարությամբ եւ տեխնոլոգիաներով, ոնց որ գնալով ավելի ոնց որ խտացող աշխարհում, հա, Տիգրան, այս հարցը չեմ կարող տալ, մենք միջազգային փորձից ենք անդադար խոսում, այդ առումով տեխնոլոգիական գիտությունների, առումով արդիական պետությունների, զարգացած պետությունների մասին, բայց երբ օրինակ նույն Թայվանի օրինակը բերեցի, նույն հաջողությամբ օրինակ Իսրայելի օրինակը տեխնոլոգիական առումով կարող են բերել բազմաթիվ այլ երկրների,
բայց դրանք իրենց թիկունքում ունեն օրինակ, այո, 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 ունեն բազմաթիվ առաջադեմ երկրներ, մեծամասամբ հենց արևմուտքը, առաջադեմ զարգացած արևմուտքը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ այսօր հեշտությամբ կարող է օրինակ հետ կանչել իր բոլոր մասնագետներին Չինաստանից, որոնք top manager-ներ են աշխատում տարբեր տեխնոլոգիական ընկերություններում, սպառնալով նրանց օրինակ բաժամիջոցների ենթարկել։ Մեզ ևս պետք է ինչ նման օրինակ մի ինչ-որ հովանավոր պետություն տեխնոլոգիական առումով կամ պետք է զուտ արևմտյան երկրների հետ համագործակցություն, որպեսզի մենք առաջընթաց գրանցենք այդ բարեփոխումները, ռազմավարությունը ի վերջո ձեռք բերենք, թե հնարավոր է նաև բացարձակապես միայնակ ավտոնոմ տարբերակով հասնել հաջողության և ռազմավարությունների մշակման և դրանց իրականացման և կիրարկման տեսանկյունից, բարդ չի լինելու միայնակ հասնել հաջողության ու համակարգել համակարգ։ Տեսեք, հաստատ միայնակ չի լինի, ցանկացած հարցում պետք է համագործակցել այլ երկրների հետ, բայց այսօր խնդիրն այն է, որ մենք եղած հնարավորություններից չենք օգտվում։ Մենք պետք է հասկանալ, որ մենք այսօր նույնիսկ շատ հնարավորություններ դռներ բաց են մեր համար, բայց քանի որ մենք մեր տնային աշխատանքը չենք անում, որպես երկիր, հետո հնարավորություններից չենք կարող օգտվել։ Օրինակ, տարբեր տեսակի նույնիսկ միջազգային համագործակցություններով կարող են տարբեր ոնց որ գիտահետազոտական փորձակոնստրուկտորական գումարներ գալ Հայաստան։ Եվ այդպիսի օրինակներ կան, օրինակ նախկինում եվրոպական այդ մեծ ծրագիրը, որ կար 7-րդ ոնց էր կոչում, հորիզոն ծրագիրը, հա, այնտեղ բան կար, խնդիր կար, որ ասենք երկրները ինչ-որ քանակի գումար էին դնում այդ ծրագիրի մեջ, հետո տարբեր երկրներ այդ գումարները ստանում էին ու դիսբալանս կար, որոշ երկրներ շատ էին տանում։ Նույնիսկ այդ շրջանում մենք կարող էինք լավ գործ անելով լիքը տենց գումարներ բերել ոչ Հայաստան, բայց չենք արի։ Հիմա մի քիչ մոդելը փոխվել է, հիմա այնպես է, որ ինչ-որ ֆիքս գումար են ոնց հասկանում են վճարում, բայց հետո ստացած գումարները, որ գալիս են այդ երկիր իրագործում են, հետո այդ երկիրը պետք է ոնց որ կոմպենսացնի, այսինքն մեկ այդ գումարը ընկնում է երկրի վրա, բայց շատ կարևոր է, որովհետեղ դու փորձեր ձեռքերում, ձեռքես բերում փորձագիտական կարողություններ, այսինքն որովհետեւ այնտեղ կա հանձնաժողով, որ այդ ամենը դիտարկում է եւ ինչ որ որակի բան ապացուցում, հա, դիտակա տալիս, որ սա այո լավ ծրագիր է։ Իհարկե պետք է հասկանան, որ հորիզոն ծրագիրը Եվրոպայի ծրագիր է, այսինքն իրանց դրած խնդիրների լուծելու ծրագիր։ Դա չի նշանակում, որովհետեղ համատեղումներ չեն կարող լինել, թե մենք մեր խնդիրները հասկանանք, մենք կարող ենք նաև հասկանալ, թե ինչ ընդհանրություններ կային ծրագրի հետ եւ համագործակցելով զարգացնենք դրան։ Համոզված եմ, հաստատ այլ երկրներից էլ հնարավոր են ներգրավել առատեսակ ներդրումներ, մասնագետներ, հիմա ասենք ագին ոնց որ լավ կապեր են հաստատում Հնդկաստանի հետ, այնտեղ էլ կան կարողություններ, օրինակ տիեզերական բնագավառում հաստատ շատ մեծ կարողություններ կան, եւ համոզված եմ, որ նույն ներդրումների ցանկություններ կարող է լինել։ Այլ չեմ խոսում նույնել Ամերիկայի հետ, հա, այսինքն ես չեմ ուզում այստեղ ասեմ, թե կոնկրետ ում հետ է պետք աշխատել, հա, այդ մի քիչ աշխարհակահաղական հանդիպում, որ մեր հնարավորությունից դուրս է, բայց որ հնարավորությունները շատ մեծ են, ուղղակի մենք մեր գործը չենք անում, հա, այսինքն մենք չենք տեսնում նույնիսկ այդ հնարավորությունը, մենք իրենց մեր մոտ խնդիրը չենք դրել, որ հասկանանք, որ սա անհրաժեշտ խնդիր է, որ հետո մանգանք ճանապարհները ու տեսնենք, որ կան նույնիսկ այլ պետություններ, ու մենք կարող ենք դա անել։ Այլ այստեղ մի բան եմ մոռացա, որ ամենակարևոր բանից մեկը մեր սփյուռքը, հա, որտեղ ահռելի պոտենցիալ կա, էլի ես հարցում, ու այսօր ուրախալի է, որ ես տեսնում եմ, որ կա սփյուռքում մասնապես մի կազմակերպություն, գիտեմ, որ ակտիվ աշխատում է փորձելով ոնց որ համագործակցել եւ իրենց գիտելիքը փորձը կարողությունները ներդնել Հայաստանի ապագայի համար, կոչվում Armenian Society of Fellows, հա, այնտեղ հիմնականում մեր ամենահայտնի ոնց որ գիտնականներն են աշխարհում տարբեր տեղերից, բայց նաև Հայաստանից են ներգրավել շատ մասնագետների, որը շատ դերական է, որովհետև միշտ խնդիր է եղել, որ դրսից գալիս են մարդիկ, փորձում են տեղում չհասկանալով խնդիրները, ինչքան էլ մասնագետ են եւ ոնց որ առաջադեմ են, տեղում խնդիրները խորը չհասկանալով ինչ-որ մոդելներ առաջարկել, որոնք չեն տեղը չեն ունենում, հա, հիմա այստեղ շատ ոնց որ հետաքի մոդել առաջան, որ համագործակցային է։ Այս ամենը հնարավորություններ են, որոնց պետք է օգտվենք, բայց մենք առաջինը մեր խնդիրն է դիմենք, ու մենք էլ մեր բյուջեում այդ հնարավորություններ ունենք, անընդհատ խոսում ենք, որ բյուջեն մեր աճում է,
հնարավորությունների սղություն չունենք, բայց մեկը շարունակում է մեր դիտահետազոտական փորձակոնսուլտական պատվերի ոնց որ բյուջեն, նախ պատվերին են դժվար անվանել, հա, որտեղ պատվերի գաղափարախոսումը չի գալիս, երկրորդը բյուջեն շարունակում է մնալ մի հատ փոքր քանակի, իսկ այն ինչ որ կառավարությունը ընդունել էր իր միջնաժամկետ ճախսերի ծրագրում, մի հատ ահռելի տենց բավականին հավակնոտ ոնց որ գումարներ էին նախատեսվում, հա, ներդնել, իսկ դա լրիվ մոռացել են, հա, դա ընդունված ծրագիրը, որը լրիվ մոռացվել է, ոչ ոք դրա համար չի պատժվել, հա, ոչ ոք չի ասել, որ էս ինչի էս բանը ներդրումն է տեղի չեն ունեցել, բայց անդադ ասում ենք, որ բանը բյուջեն միջոցների սղություն ունենք, հետևաբար խնդիրը գալիս է նրան, որ առաջնահերթություն չի դրվում, այսինքն ամենաբարձր մակարդակից չի դրվել խնդիր, որ պետական պատվի ձևավորումը առաջնահերթ խնդիր պետք է լինի բոլոր բնակարանում, պաշտպանականը հատկապես, բայց նաև այլ բնակարանում, մենք կրկին եկանք ու հասանք մեր ամենաառաջին զրույցի ընթացքում շոշափած թեմային, որ չկա ռազմավարություն, չկան ենթառազմավարությունները, դրանք մշակվում են հաշվի չառնելով բազմաթիվ գործոններ, որոնք անհրաժեշտ է հաշվի առնել, ցավալիորեն եթե չեմ սխալվում, մեր առաջին զրույցից անցել է մոտավորապես կես տարի, բայց այս կես տարվա ընթացքում մենք կարծես առանձնակի լուրջ առաջընթաց իրան կարծես չեն կարող արձանագրել ոլորտում, բայց մեծ լսում եմ։ Հա, այս թեման մենակ դրվել է ոնց որ տիեզերական ռազմավարության այդ փաստաթուղթը, որը ցավալի է խորության փաստաթուղթ տեսնելը, բարձան կրթության գիտության նոր օրենքի նախագիծն է դրվել ինչ որ փոփոխություններով, որը էլի խնդիրներ ունի, ոչ մի հանձնառություն չկա համագրված, երեմ ասում, ռազմավարությունները, այո, ամենաբարձր մակարդակի խնդիրներից են, բայց ամենաառաջինը, որ չկա գիտակցումը, որ սա առաջնահերթ խնդիր է, որ մենք պետք է պատվեր ձևավորենք, հետո դա աշխատանքների պետք է համ պատվեր, եթե դա լինի ոնց որ մեղած բոլորի մոտ, լուծումները կքտվեն, հա, եթե օրինակ ասենք կառավարությունը բոլոր նախարարությունների, ասենք նախարարներին հանձնարարվի, որ պետքա ձեր հաշվետվության մեջ գրեք, թե ինչքան պատվերեք ձեւ, ինչ ծավալի պատվերեք ձևավորել, ինչքան խնդիրներ եք վերանել, ինչ պատվերեք ձևավորել, կարողա նույնիսկ դա չի աշխատող մեխանիզմը, բայց գոնե այս մակարդակ, եթե խնդիրը դրված լիներ, հա, կսկսեր այնտեղ առաջանալ խնդիր, որ լավ, այս ոնց որ սենց ամեն մեկս ինչ որ բան անում ենք, փորձենք համակարգենք, կամ կարողա ասենք, լավ, ես ինչ որ նախարարություն եմ, հա, ես այդ կարողությունների մեջ չունեմ, բայց ոնց որ խնդիրը դրված է, հա, բան կառավարությունից, վարչապետից, ուրեմն մի հատ գնամ խոսամ մասնագետների հետ, ով կա այս բնագավառում, վա, ես ինչ ինստիտուտը կա, հա, գնամ մի հատ տեղի հետ խոսամ, կամ գիտության կոմիտեն կա, գնամ գիտության կոմիտեի հետ խոսամ, այսինքն դրդելու են որևէ բան անել, եթե այդ պահանջը պետության կողմից լինի, դրդելու են անել, դրդելու են գործողության, իսկ քանի դեռ այդ պահանջը չկա, այդ գործողությունն էլ խոշոր հաշվով տեղ չի գտնում պետական համակարգում, ստացվում է այսպես։ Այո, այո, Տիգրան, անչափ շնորհակալ եմ, կրկին շատ հետաքրքիր զրույց էր, ես հույս ունեմ, որ դեռ հնարավորություն ունենալու ենք ուղի եթերում թեկուս տեսակապով հանդիպել եւ այս կարևոր հարցերը քննարկել, ձեզ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ մեր հրավերը մերժեցիք, ես հաջողություններ եմ մաղթում մինչև հաջորդ հանդիպում, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էի հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, զրուցում էի մեր գործընկեր գիտուշ նախաձեռնության անդամ Տիգրան Շահվերդյանի հետ